Ինչի է պատրաստվում Իրանը Կապանում։ Իրանը հյուպատոսություն կբացի Կապանում դեկտեմբերի 29-ին տարածված այդ տեղեկությունը բավականին մեծ արձագանք է գտել Հայաստանի հանրային շրջանակներում։ Կապանում հյուպատոսություն բացելու Իրանի որոշումը բնականաբար առավելապես դիտարկվում է հետպատերազմյան նոր իրողությունների և մասնավորապես այդ ամենի հետևանքով Սյունիքի շուրջ նոր իրադրության և զարգացումների համատեքստում։ Այդ առումով Իրանի որոշման հայաստանյան արձագանքներում նշմարվում են անգամ մտքեր, որ Թեհրանն այդպիսով ևս մեկ անգամ հաստատում է Սյունիքի հանդեպ իր մոտեցումները։ Այստեղ թերևս շատ դեպքերում նկատի է առնվում այն, որ Թեհրանը պարբերաբար հայտարարել է ռեգիոնալ պետությունների սահմանների անձեռնմխելիության մասին, հայտարարելով, որ այդտեղ իր կարմիր գծերն են։ Այդ հայտարարությունները Հայաստանում հաճախ ընկալվել են որպես Սյունիքի պաշտպանության պատրաստակամության դրսևորում։ Ահա այդ տոնայնության և տրամաբանության մեջ է ընկալվում նաև Կապանում հյուպատոսություն բացելու Իրանի որոշումը։ Գործնականում, սակայն, Իրանյան որոշումները այդ առումով թերևս պետք է դիտարկել ոչ այնքան Սյունիքի պաշտպանության, որքան Սյունիքի շուրջ Իրանյան շահերի պաշտպանության միտված որոշումներ, իսկ այդ շահերը իհարկե լոկ անվտանգային կամ քաղաքական չեն, այլ նաև տնտեսական։ Այս տեսանկյունից Կապանում Իրանի հյուպատոսության հանգամանքը նախ նշանակելու է Սյունիքում Իրանյան մշտական, այսպես ասած, լեգալ ներկայություն, իրադարձությունների զարգացմանն անմիջական և ամենօրյա ռեժիմով թերևս մոտիկից հետևելու և տեղյակ լինելու համար, որովհետև Երևանում տեղակայված դիվանագիտական ներկայացուցչությունից պարբերական գործողումները Սյունիք կարող են լինել հավելյալ տեխնիկական խնդիր։ Առանցքային առումով Կապանում Իրանի հյուպատոսությունը թերևս միտված է ռեգիոնալ հաղորդողների ապաշրջափակման գործընթացի որևէ արդյունքի պատրաստ լինելուն, ընդ որում թե անմիջական տեղեկացվածության առավել բարձր աստիճանի, թե նաև որևէ նոր իրավիճակի դեպքում տեխնիկական օպերատիվության համար։ Ի դեպ, այստեղ գուցե ավելորդ չհիշատակել և այն, որ Կապան Գորիս ավտոճանապարհի Կապանից ոչ շատ հեռու հատվածներից մեկը, այսպես ասած, ադրբեջանական ենթակայության ներքո է մաքսային ռեժիմով։ Ըստ այդմ առնվազն հարցը նաև, թե կա Իրանի քայլի պարագայում որևէ կապ այդ հանգամանքի հետ, թեկուզ որևէ հեռանկարի իմաստով։ Այդ իմաստով Իրանի որոշումն անշուշտ ողջունելի է, սակայն ոչ այն պատրանքային պատճառով, որ Իրանը գալիս է Սյունիքը պաշտպանելու։ Ողջունելի է այն, որ այդ որոշումը հայ-իրանական տնտեսական և քաղաքական գործակցությունը առարկայորեն խորացնելու կոմունիկացիոն նոր հնարավորություն է, հատկապես Սյունիքի մարզի առումով, երբ հնարավորություն կլինի արդյունավետ աշխատել տեղում և ըստ այդմ ակնկալել այդ աշխատանքի ավելի մեծ արդյունավետություն տնտեսական իմաստով։ Ըստ այդմ հայկական հանրությունից պահանջվում է Թեհրանի որոշման ոչ թե ավելորդ գերագնահատում, այլ հնարավորինս պրագմատիկ գնահատում և դրա ընձեռած նոր հնարավորությունների դիտարկում երկողմ շահավետությամբ աշխատանքի համար։
Արջ։ Քաղաքականությունը ինքը գործնական օգուտ չի բերում, այլ ավելի վատացնում տնտեսական իրավիճակը։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք դեռևս 2020 թվականի մայիսին ենք հրաժարվել, այսինքն սկսել ենք դանդաղ վերացնել լոկդաունները և նույնիսկ ամենաճգնաժամային իրավիճակում չենք վերադարձել այդ լուծմանը, որովհետև հասկացել ենք, որ դա ոչ մի տեղ տանող ճանապարհ է։ Տիկին Ավանեսյան, ինչ տվյալներ կարող եք ներկայացնել այս տարի կորոնավիրուսի ոլորտում, ինչ ենք կարողացել անել։ Մեծ արգով պարոն վարչապետ, ներկայացնեմ, որ պատվաստման գործընթացը շարունակվում է, և ինչպես դուք ևս նշեցիք, սա ամենակարևոր հանգամանքն է հաջորդիվ խուսափելու ալիքներից, և մենք նաև արդեն երրորդ խթանիչ դեղաչափի մասով ակտիվորեն անցկացնում ենք, և մոտ 800 քաղաքացի արդեն իսկ ստացել է երրորդ խթանիչ դեղաչափը։ Այն ուզում եմ ասեմ, որ հասանելի է մեր քաղաքացիների համար, և 6 ամիսը լրանալուց հետո, ամբողջական պատվաստումը ստանալուց հետո մեր քաղաքացիներին հորդորում ենք դիմել թե պոլիկլինիկաներ, թե շարժական կետեր ստանալու նաև խթանիչ դեղաչափերը։ Ասեմ, որ պատվաստանյութերի ապահովածության առումով մենք ունենք բավարար իրավիճակ, ապահոված ենք բոլոր տեսակի պատվաստանյութերով, և մեր իհարկե բուժաշխատողներն էլ աշխատելու են, որպեսզի մինչև ամսի 31-ն էլ մենք աշխատելու ենք և իրականացնելու ենք պատվաստումներ։ Նշեմ, որ առաջին դեղաչափ ստացել է 943,377 քաղաքացի, և երկրորդ դեղաչափ, ինչպես նշեցիք, 711,864 քաղաքացի։ Պարոն վարչապետ, այս տարվա ընթացքում մենք ունեցել ենք 184,000 կորոնավիրուսային վարակով դրական դեպք, և մոտ 40,000 քաղաքացի ստացել է բուժօգնություն մեր հիվանդանոցային օղակներում։ Սա իսկապես ցույց է տալիս, թե ինչ գերլարված ռեժիմով է աշխատել ողջ առողջապահական համակարգը՝ մի կողմից ապահովելու այլ հիվանդություններով դիմելությունը, հետպատերազմական ընթացքում ապահովելու մեր զինծառայողների ողջ վերականգնողական և